Եվ մեկնարկում է խաղը ցանոթանանք թիմերի մեկնարկային կազմերից եւ սկսենք հենց հյուրերից։ Երևանի Բանանց դարպասում համար 22 Ստեփան Ղազարյանն է նաեւ թիմի ավակն։ 4 պաշտ գործողություններով էր փորձում աչքի ընկնել նա պայստայինային նստարաններ, հետո մտավ խաղադաշտ։ Դրա մասին մի փոքր հետո վտանգավոր է Հակոբ Հակոբյանը, հենց գնդակով էր գրող, շարունակվում է արված։ Բայց այստեղ խաղից դուրս վիճակ կա։ Նիգերիական ծագումով Ռուսաստանի քաղաքացիություն ունեցող ֆուտբոլիստը միանգամից ամրապնդվեց Բանանցի մեկնարկային կազմում։ Հիմա Կլաուդիո Տորեխոն բիլիարդ Երտեսեք ասում է գնդակին, հիմա վտանգավոր է Պողոսյան, և Ստեփան Ղազարյանը փրկում է իր թիմին։ Շատ լավ գոլային պահ հենց այն խոսքի վրա, որ նման Ռեալ պահեր չունենք։ 50 մետր երկարությամբ բարկանում է Տիտո Ռամալյոնը Անել Ադամսի վրա։ Սաթունյան, շատ լավ փոխանցում Անել Ադամս, փոխանցում է ցախ արված, և տեսեք ինչպես է բերկվում հիմա Բյունիկը։ Գոր Մանուկյանը բերկում է իր թիմին վերահաս գոլից, իսկ ինչպես կատարեց այս փոխանցումը Վարդգես Սաթունյանը ու ինչպես Լայերսոն ժլատության չդիմեց։ Կորցրեց իր շանսը Զավեն Բադյան։ Պետրոս Ավետիսյան դեպի ցախ եզեր, Ալիկ Առաքելյան դուգանային հրապարակում է, Առաքելյան արված, և վերացված է գնդակը։ Պետրոս Ավետիսյան, շատ լավ փոխանցում, Վարդան Պողոսյան, գոլ! Բացված է հանդիպան հաշիվը 1-0, Պետրոս Ավետիսյանի գոլային փոխանցումից հետո Վարդան Պողոսյանը, հայտնվելով դարպասարձայից մի քանի մետր հեռացան վրա, բացում է այս հանդիպան հաշիվը խաղի 30-րդ րոպեին 1-0, չօգտագործեց իր շանսը Բանանցը, և արդեն պատժվում է։ Ճիշտ է, չի կարելի ասել չես խփում, դու խփում ենք քեզ, կարանը գործես, որովհետև բավական ժամանակ է անցել, բայց ինչպես անցավ Կլաուդիո Տորեխոնից, փորձարու պերուացին չի կարողանում կասեցնել Վարդան Պողոսյանին։ Եվս մեկ անգամ կրկնապատկեր է, շատ լավ իրար հետ համագործակցեցին, Վարդան Պողոսյանը դեռ չէր հասել դուգանային հրապարակ, հեռվից կանչում էր Պետրոս Ավետիսյանին, ու միանգամից Ավետիսյանը առանց ժլատության դիմելու փոխանցում։ Անցում և Ստեփան Ղազարյան, հիմա արված դատարկ դարպասին, պաշտպանությունից ցախ եզրում Հակոբ Հակոբյան, համար 5 աչից, համար 2 Ասլան Կալմանով, կենտրոնում համար 19 Վլադկո Դրոբարով, և համար 55 Լայոնել Ադամս, արված շեղ է։ Զավեն Բադյան կանոնների խախտում կար այստեղ, Պետրոս Ավետիսյանն է արվածում, անդրադարձ, և գնդակը Ստեփան Ղազարյանի ձեռքերում։ Կրկնապատկերն ենք հիմա տեսնում, հասնում է գնդակը նորից Զավեն Բադոյանին, Բադոյան փոխանցում տուգանային հրապարակ, արված, գոլ! Ով է դառնում գոլ հեղինակ, Վլադկո Դրոբարով, կենտրոնական պաշտպանն է ավասարեցնում հանդիպման հաշիվը, 1-1 Զավեն Բադոյանի շատ գրագետ փոխանցումից հետո, շատ գրագետ է գործում նաև Վլադկո Դրոբարովը, 69-րդ րոպեին 1-1 է դառնում հանդիպման հաշիվը։ Տեսնում ենք կրկնապատկերը, Բադյանը փոխանցեց, և առաջինը կողմնորոշվում է Զավեն Բադյան, Վլադկո Դրոբարովը, ու ուրախանում են նաև Բանանցի մարզչական շտաբն ու պայստայների նստարանի ներկայացուցիչները։ Ամեն ինչ սկսվում է սկզբից, ուղղակի 70 րոպե ուշ, 20 րոպե ունեն թիմերն իրենց դրամատրության տակ, հաշվի հավասարակշռությունը, կշերքին նժարը հավասար է, ացամաս Բուրայև պահում է գնդակը, Բուրայևը, բայց չի ասնում վերջինիս թողած գնդակին հենց ինքը, Մինասյան, Հակոբյան, Լայերսյո, փոխանցում, արված, պահում են գնդակը, և վրիպում է իված, ասնում է գնդակը ացամաս Բուրայևին, փոխանցում, Սաթումյան, պահում է գնդակը, Սաթումյան, և, չկա ոչինչ,
հիմա տեսնեն կրկնապատկերը, պահեց կարծում եմ Արթուր Քարտեշյանը, ակետային գոտում է դիրքավորվում, բացի նրանից հիմա Վաղագն Այվազյանը դուրս կգա խաղադաշտ, իսկ մինչ այդ կամ Հովանիսյանը մտնում է Տուգանային հրապարակ, փոխանցում արված բարձր է ընթացքը Նայրի Մինասյանի համար 11, փոխարինեց Ալեքսանդր Երանիսյանը համար 4. Մնացված է ստանում Կամոյ Մանուսյան։ Որներ այդ ամեն ինչ լավ կլինի, նա այս պայն բուժօգնություն է ստանում։ Մինիկի կազմով Կամոյ Հովանիսյան։ Բամը գնդակը Զավեն Բադյանը, բայց կանոնների խախտում է արձանագրում մրցավար, ինչի հետ ոչ ոք համաձայն չէ բանանցում։ Այո, ինչ-որ հպում, հպումիկ եղավ Զավեն Բադյանի կողմից, ինչը վերաբերում է մեկ առաքակագրող, Էրիկ Պետրոսյանը նորից մտնում է Տուգանային հրապարակ, փոխանցում եւ Լասնում է գնդակի Ստեփան Ղազարյանը, միլիմետրեր, սանտիմետրեր էր մնացել, որ ինքնագոլ հեղինակ դառնար Ասլան Կալմանովը, եւ այդպիսով ուղակի զրկեր իր թիմին անգամ մեկ միավորից, որ այդքան դժվարությամբ վաստակեցին այսօր բանակցի ֆուտբոլիստները։ Ռազմիկ Հակոբյան, փոխանցում, արված, գոլ! Հանդիպան 91-րդ րոպեին, Փյունիկը առաջ է անցնում հաշվի մեջ 2-1. Տեսնենք կրկնապատկերը, Արմեն Մանուչարյանը փոխանցում է Ռազմիկ Հակոբյանին, Ռազմիկ Հակոբյանը դեպի Տուգանային հրապարակ եւ այնտեղ գոլ է հիմնակում, ով վերջ, ավարտված է հանդիպումը, Փյունիկը 2-1 հաշվով շատ